Բարև իմ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու եմ խուրմայով կոնֆետներ։ Խուրմայի կորիզը հեռացնում եմ, այնուհետև տեղավորում եմ ընկույզի 1/4-ը, փակում եմ փոքրիկ փայտիկների միջոցով, ամրացնելու եմ մեր կոնֆետները և թաթախելու եմ արդեն նախօրոք հալեցրած սև և սպիտակ շոկոլադների մեջ։ Դուք կարող եք ձևավորել կոկոսի քերուկով, քունջութի սերմերով, ինչպես կցանկանաք, ինչպես նախընտրում եք։ Սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ նաև ձեր մեկնաբանությունների համար։ Բաժանորդագրվելու յուրաքանչյուր քայլը ինձ պարտավորեցնում է, որպեսզի հաջորդ օրը ես նորից շատ ավելի գեղեցիկ և հետաքրքիր բաղադրատոմս պատրաստեմ։ Թաթախում ենք շոկոլադի մեջ, կարող ենք թաթախել նաև քունջութի մեջ, կարող ենք թաթախել քաղցր շոկոլադիկներ, կոնֆետիկներ են, փոքրիկ սրտիկներ, ձևավորենք։ Ովքեր շոկոլադ քաղցրեղեն չեն սիրում, թաթախում ենք միանգամից չայի սերմերի մեջ։